Mr. President, it's my pleasure. Շնորհակալություն։ Շնորհավորում եմ, իհարկե շատ առանձնահատուկ օր է ձեր համար, վստահ եմ։ Իտալիան իհարկե աշխարհին ավելի շատ որպես քաղաքակրթական արժեք ներկայացնող երկիր է։ Անգնահատելի է այն ազդեցությունը, որ թողել է Իտալիան համաշխարհային մարդկության զարգացման պատմության վրա։ Իհարկե Հայաստան, Իտալիա, հայ եւ իտալացի ժողովուրդների կապերն էլ շատ հին են, ինչքան մեր երկրներն ու մեկ է մեր ժողովուրդներն են։ Եվ այս ժամանակաշրջանում Իտալիան առանձնահատուկ նշանակություն ունի Հայաստանի համար։ Եվ մեր հարաբերություններն էլ այն տրամաբանությամբ են կառուցվում, որ մենք նույն արժեքներն ենք դավանում, եւ ես նաեւ վստահ եմ, որ դուք ձեր գործունեության մեջ այդ սկզբունքով առաջնորդվում եք ավելի սերտացնել մեր հարաբերությունները, մեզ ավելի մոտեցնել իրար երկու երկրներ եւ երկու ժողովուրդներ որպես։ Signor Presidente, innanzitutto la ringrazio enormemente. Պարոն նախագահ, առաջին հերթին ցանկանում եմ խորին երախտագիտություն հայտնել այս ժամանակի համար, որ ցանկացաք մեզ տրամադրել։ Արդեն անցել է շուրջ 4 ամիս այն օրվանից, երբ ունեցա այդ արտոնությունը ձեզ անցնելու նախագահ Մատարելլայի նվազագույնը, եւ այս պահին նույնպես ձեզ եմ փոխանցում նախագահ Մատարելլայի բարեկամական ամենակեղծ խոսքերը։ Ես, պարոն նախագահ, շնորհիվ այդ մեր առաջին հանդիպման ընթացքում ձեր արտահայտած գեղեցիկ խոսքերի, ես այս 4 ամիսների ընթացքում շարունակաբար ունեցել եմ մշտապես շատ դրական, արդյունավետ հանդիպումներ, ունեցել եմ հայկական իշխանությունների, տարբեր կազմակերպությունների եւ ինստիտուտների կողմից հիանալի զրուցակիցներ։ Եվ անձամբ կարողացա զգալ, թե որքան խորը եւ որքան ամուր են մեր բարեկամական կապերը։ Quanto profondi siano i nostri rapporti, i nostri vincoli di amicizia.